Ստեղծարար միտք գործարար շփումներ երկու պար Իջևանի տասնյակ երիտասարդների այս հարթակում մեկտեղել է Ռեստարտ գիտակրթական բարեգործական հիմնադրամի նախաձեռնած երիտասարդական փառատոնը։ Փառատոնի նպատակը ազատության ստեղծարարության ապագան պլանավորելու գաղափարների վերաբերյալ երիտասարդության համախմբումը եւ մոտիվացումն է։ Այցելուները անտարբեր չեն անցնում գունեղ տաղավարների կողքով, այստեղ իրենց ձեռքի շնորհքը եւ արտադրանքն են ներկայացրել համայնքի կին ձեռներեցները, Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղի կիրառական արվեստի բաժնի ուսանողները։ Գոբելեն, բատիկա գեղանկարներ, երրորդ կուրսեցիներն իրենց գործերով առաջին անգամ են մասնակցում ցուցահանդես վաճառքի։ Փորձել ենք ներկայացնել համ երեխաների ներգրավող աշխատանքներ, համ մեծերին եւ թե ժամանակակից աշխատանքներ ունենք։ Տավուշյան Սարի ծաղիկով է բուրում այս անունով տաղավարը, բնական թայերի հարուստ տեսականիով։ Ընդհանրապես 2 ամիս առաջ հիմնված փոքր ձեռնարկության համար ներկայանալու լավ հնարավորություն է։ Հումքը հավաքում ենք Տավուշի բարձրադիր սարերից ու անտառներից։ Ունենք 8 տեսակի թեյեր, որոնք պատրաստված են բնական հումքից։ Տաղավարների չատերը աչքի են ընկնում ձեռագործ աշխատանքների առատությամբ։ Կանայք իրենց ձեռքի շնորհքը ցուցադրում են հենց տեղում։ Իջևանից Սիրվարդ Մելիքսեթյանը տիկնիկագործությամբ սկսել է զբաղվել մի քանի տարի առաջ։ Հիմա էլ լավառիթ է տիկնիկներին ցուցադրելու իրենց ողջ մայքով։ Վաճառում ենք ու նվիրում եմ ավելի շատ։ Տավուշի մարզկենտրոնից մեկնարկած փառատոնը կշրջի բոլոր մարզերում։ Քրիստինե Ոսկանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։